տեղական ընտրությունների կարևորությունը։ Սեպտեմբերի 8-ին Արցախի բոլոր համայնքներում տեղի են ունենալու համայնքների ղեկավարի ու ավագանու անդամների ընտրություններ։ Մասնակցելով այդ ընտրություններին, քաղաքների ու գյուղերի բնակիչներս պետք է որոշենք, թե ում ենք վստահում մեր համայնքների ղեկավարումը առաջիկա 5 տարիներին։ Ընտրական տեղամասերում առանձին պետք է քվեարկենք համայնքի ղեկավարի, գյուղապետի կամ քաղաքապետի մեր նախընտրելի թեկնածուի օգտին և առանձին համայնքի ավագանու անդամի օգտին։ Գյուղապետը կամ քաղաքապետը անմիջականորեն ղեկավարում են համայնքը, իսկ ավականին վերահսկում է համայնքի ղեկավարին, հաստատում բյուջեն, կայացնում որոշումներ, փող ու այլ գույք օտարելու և մասնավորեցնելու վերաբերյալ։ Տեղական այդ ընտրությունները չափազանց կարևոր են, քանի որ ընտրվող մարմինների լիազորություններում են մեր առօրյայի վերաբերող բազմաթիվ հարցեր, ինչպիսիք են մանկապարտեզները, լուսավորությունը, աղբահանությունը, կանաչապատման տարածքները, փողոցների մաքրությունը, ձնամաքրումը, տրանսպորտը, ճանապարհները, քաղաքաշինությունը, գերեզմանատները, գույքի ու հողի հարկերի հավաքագրումը և կարևորագույն այլ հարցեր։ Ընտրական տեղամասերում բոլորս պետք է քվեարկենք այն թեկնածուների օգտին, ովքեր լավագույնս կլուծեն մեր քաղաքների ու գյուղերի առջև ծառացած այս և այլ խնդիրները։ Իրազեկ քաղաքացիների միավորման Ստեփանակերտի գրասենյակ։